Ողջույն ընկերներ, մեր ժամանակներում բազմաթիվ վայրեր համարվում են լքված ու դրանց մասին շատ քչերը գիտեն։ Այդ քաղաքները կամ շատ քիչ բնակչություն ունեն, կամ էլ ընդհանրապես դատարկ են։ Այսօրվա տեսանյութում դուք իմանալու եք մի քանի զարմանալի վայրերի մասին, որոնք տասնամյակներ է համարվում են լքված։ Իսկ մինչ այդ հարմարվեք, վերցրեք մի քանի քաղցրավենիք, քանի որ մենք սկսում ենք։ Ֆորդլանդիա 1927 թվականին Հենրի Ֆորդը սկսեց մի պրոյեկտ, որը անվանեց Ֆորդլանդիա։ Դա պետք է լիներ մի հսկայական քաղաք ջունգլիներում։ Ավտոմեքենաների մասնագետը ուզում էր այնտեղ կառուցել տասնյակ ռետինի գործարաններ։ Ֆորդը այն կառուցել էր լողավազաններով, գոլֆի խաղադաշտերով եւ այլ զվարճանքի վայրերով, որտեղ ամեն շաբաթ հանգստանում էին աշխատակիցները։ Ցավոք սրտի, Հենրի Ֆորդի պրոյեկտը չկարողացավ երկար ապրել, քանի որ տարածքի ծառերը ստացել էին սարսափելի հիվանդություն եւ շաբաթների ընթացքում ոչնչացել։ Բացի դրանից, աշխատակիցները զգացին, որ քաղաքի օրենքները շատ խիստ են, իսկ ալկոհոլը արգելված։ Ավելի քան $20 միլիոն ծախսելով իր պրոյեկտի վրա, Հենրին չկարողացավ օգուտ ստանալ։ 1945 թվականին ամբողջ տարածքը վաճառեց բրազիլական կառավարությանը։ Այս պահին քաղաքը համարվում է լքված եւ դարձել է նկարահանումների վայր տարբեր զբոսաշրջիկների համար։ Ֆորդլանդիայի լքված տներում բնակվում են անապահով ընտանիքներ։ Եթե Հենրի Ֆորդը չվաճառեր տարածքը կառավարությանը, այսօր կկորցներ ավելի քան $200 միլիոն։ Կիլամբա այս նոր քաղաքը կառուցված է եղել չինական ընկերության կողմից։ Այն գտնվում է Լաուդայից 30 կիլոմետր հեռավորության վրա։ Քաղաքը կառուցվել էր Ժուզե Էդուարդ դուժ Սանտուսի նախագահ դառնալուց հետո։ Նա խոստացել էր, որ եթե ընտրվեր, կառուցելու է հսկայական քաղաք, որում լինելու է մեծ քանակությամբ շինություններ։ Պրոյեկտը ամբողջովին պատրաստ էր 2012 թվականին, եւ այնտեղ հանգիստ կարող էր բնակվել կես միլիոն մարդ։ Այնտեղ կա 750 շենք, 100-ից ավել առևտրի կենտրոն եւ տասնյակ դպրոց։ Այս ամենը կառուցելու համար նախագահը ծախսել է մոտ $3.5 միլիարդ։ Չնայած այս ամենին, բնակչությունը չի գերազանցում 1000-ը։ Մարդկանց մեծամասնությունը համարվում են անապահով եւ ապրում օրական ամենաշատը $2-ով։ Վալե Պիոլա Իտալիայում կարող եք հանդիպել մի լքված միջնադարյան քաղաք, որը անվանում են Վալե Պիոլա։ Այս պահին այն վաճառվում է $650,000 արժողությամբ։ Քաղաքը գտնվում է համարյա կենտրոնական հատվածում եւ վաճառվում է Լոնդոնում գտնվող միջին տան գնով։ Այնտեղ ամեն օր կատարվում են շատ տարօրինակ բաներ։ Քաղաքից դուրս է գալիս մի ճանապարհ, որն էլ հենց տանում է դեպի բնակելի վայրեր։ Վալե Պիոլան դատարկ է ավելի քան 40 տարի։ Պատճառը այն է, որ ոչ ոք ցանկություն չունի հովանավորել մարդկանց։ Շատերը կարծում են, որ կգտնվի այնպիսի մեկը, ով քաղաքը գնելուց հետո այն կդարձնի բարեկեցիկ վայր։ Օրադոր Սյուր Գլան Ֆրանսիայում գտնվող փոքրիկ Օրադոր Սյուր Գլան քաղաքը վնասվել է գերմանացիների կողմից Երկրորդ համաշխարհային պատերազմի ընթացքում։ 1944 թվականի հունիսի 10-ին գերմանական խումբ Waffen SS-ը ռմբակոծել է այն ու մի քանի շաբաթ ապրել այնտեղ։ Բոլոր տղամարդկանց հավաքում էին նկուղներում ու սպանում։ Իգական սեռին ու երեխաներին փակել էին եկեղեցում։ Բոլոր շինությունների վրա լցրել էին վառվող նյութ եւ ոչնչացրել ամեն ինչ։ Երկար ժամանակահատված շրջանից լսվում էին մարդկանց բարձր ձայներ ու երեխաների լաց։ Այսքան տարի անց Օրադոր Սյուր Գլանը որոշել են չվերանորոգել։ Տեսարանը հավերժ ցույց է տալու, թե ինչ է տեղի ունեցել Երկրորդ համաշխարհային պատերազմի ժամանակ։ Օրդոս ամեն տարի Չինաստանում կառուցում են բազմաթիվ քաղաքներ։ Չնայած նրան, որ բնակչության խտությունը շատ բարձր է, մեկ է տարածքների մեծ մասը ուղղակի դատարկ են մնում։ 2000-ականներին ածուխի շնորհիվ ուզում էին կառուցել մի նոր կենտրոն, որը պետք է առանձնահատուկ լիներ։ Օրդոսը համարվում է երկիր մոլորակի ամենամեծ քաղաք ուրվականներից մեկը։ Շինարարությունները սկսել էին 2001 թվականին եւ այնպես էին հաշվարկ արել, որ մոտ 1 միլիոն բնակիչ հանգիստ կապրի։ Ցավոք սրտի, այս պահին այնտեղ բնակվում է որոշված քանակի ընդամենը 2%-ը։ Պատճառներից մեկը այն է, որ շինությունների գինը չափից շատ բարձր է։ Կա նաև մի այսպիսի վարկած, որին համաձայն քաղաքը համարվում է պատերազմից պաշտպանվելու միջոց։
Սեն Ժան Վիանի 1971 թվականի մարտի 4-ին բնական աղետի պատճառով ոչնչացավ Սեն Ժան Վիանի քաղաքը։ Երեկոյան ժամերին այնտեղ առաջացավ հսկայական սողանք, որի պատճառով մահացավ 31 բնակիչ։ Որոշ մարմիններ այդպես էլ չկարողացան գտնել։ Սարսափելի սողանքը ոչնչացրեց 41 տուն, տանելով այն դեպի 30 մետր խորություն։ Այդ օրը հեռուստացույցներով ցույց էին տալիս հոքեյի մրցաշար։ Դա է պատճառը, որ ուշ ժամին շատերը արթուն էին։ Բարեբախտաբար, հենց դա դարձավ որոշ մարդկանց փրկությունը։ Հետագայում հայտնի դարձավ, որ քաղաքը կառուցել էին անբարենպաստ հողի վրա։ Այս պահին վայրը ամբողջովին լքված է։ Կունտեյտրա այս քաղաքը կառուցվել է այն ժամանակ, երբ դեռ գոյություն ուներ Օսմանյան կայսրությունը։ Այն հարմար էր քարավաններով Դոմասկ գնալու համար։ 20-րդ դարի սկզբից քաղաքը ամեն տարբեր քննարկումների մեջ էր ընկնում։ 1946 թվականին այն դարձավ անկախ Սիրիայի մի մասը, իսկ 1962 թվականին դարձավ Կունեյտրա մայրաքաղաքի մի մասը։ Բայց անց ևս 3 տարի դարձավ Իսրայելինը, 6 տարի անց նորից դարձավ Սիրիայինը։ Կարճ ասած Կունեյտրան իր տեղում չէր մնում։ Վերջի վերջո քաղաքը ամբողջովին դարձավ լքված, քանի որ Սիրիան հրաժարվում էր այն վերակառուցել։ Հենց այս ամենի պատճառով էլ մարդիկ ուղղակի լքեցին այն։ Կունեյտրան գտնվում է Իսրայելի եւ Սիրիայի միջև ու համարվում է նեյտրալ տարածք։ Ամբողջ քաղաքը ականապատ է եւ համարվում է շատ վտանգավոր։ Հին Լաս Վեգաս Կոնսոննան համարվում է միջնադարյան քաղաք, որում մարդիկ շագանակենի էին աճեցնում։ 1960-ական թվականներին գրաֆը եւ Մարիոն գնեցին տարածք 22.5 միլիոն ալիրով։ Նրանք երազում էին այստեղ կառուցել Լաս Վեգասի իտալական տարբերակը՝ զվարճանքի եւ կենդանաբանական այգիներով, առևտրի կենտրոններով եւ խաղատներով։ Ցավոք սրտի 1976 թվականին սողանքի պատճառով դեպի քաղաք ճանապարհը ամբողջովին փակվեց։ Մարդիկ սկսեցին լքել տարածքը, իսկ նոր բնակիչներ չէին գալիս։ 1980 թվականին տղամարդը որոշեց եւս մեկ անգամ վերակենդանացնել քաղաքը, բայց ամիսներ անց մահացավ գրաֆը ու շինարարությունը ամբողջովին դադարեց։ Մինչ օրս Կոնսոննան համարվում է լքված քաղաք։ Կախաբա այս վայրը համարվում էր Ալաբամայի առաջին մայրաքաղաքը։ Այնտեղ տեղի էին ունենում բազմաթիվ առևտուրներ։ Քաղաքացիական պատերազմից հետո վայրը դարձավ դրախտ ծառաների համար, բայց քանի որ քաղաքում շատ էին տեղի ունենում բնական աղետներ, այն ամբողջովին լքված դարձավ։ Ընթացքում մարդիկ նորից գալիս ու գնում էին։ Շինությունները այդպես էլ ոչ ոք չկառուցեց, քանի որ չկար հովանավորում։ 1900-ական թվականներին այնտեղ ոչ մեկ ընդհանրապես չէր գալիս։ Այս պահին Կախաբան համարվում է հնագետների հետազոտությունների վայր։ Շատերը քաղաքը համարում են ուրվականներով լցված ու հորինում բազմաթիվ լեգենդներ։ Ինչպես տեսակ, երկիր մոլորակում իսկապես շատ զարմանալի լքված վայրեր կան։ Որոշները սարսափելի հետևանքների պատճառով են դարձել այդպիսին, ինչը ցավալի է։ Իսկ այսօրվա տեսանյութը այսքանն էր։ Անպայման բաժանորդագրվեք ալիքին ու միացրեք զանգակը, քանի որ հետագայում սպասվում են էլ ավելի հետաքրքիրները։ Դե ինչ, իսկ մենք դեռ կհանդիպենք։